Ոչ վաղանցյալում մեր գործընկեր Սիսակ Գաբրիելյանը հանդես է եկել երաշխավորության պարոն Բաբայանի կալանքի խափանման միջոցը փոխելու, դա չի նշանակում, որ պարոն Գաբրիելյանը դրական է վերաբերվում պարոն Բաբայանի կողմից կատարված կամ ենթադրաբար կատարված առարկների վերաբերյալ, հացը չորից պետք է տարբերել, ցանկացած մարդ, ով որ քրեական մի վարկյան էլի, չէ, բացատրում եմ, չէ, որ դուք թողեք ես ավարտեմ, այդ ժամանակ գնահատեք տարբերը, ես կհասկանամ, որ գոնե միջև վերջ լսեցիք, էլի թողեք ավարտեմ, շնորհակալություն։ Երևույթը հետևյալն է, ես չեմ հասում, որ պարոն Բաբայանը քրեական հեղինակություն է կամ այդ առումով չեմ համեմատում, խոսքը այլ բանի մասին է։ Ցանկացած անձ ինքը քրեական հեղինակություն է կատարել հանցագործություն, թե չի կատարել, քաղաքացի է, ում ազատությունը պետք է սահմանափակվի բացառապես օրենքով նախատեսված դեպքերում և նման անհրաժեշտությունը, երբ որ արկա է հենց պայմանավորված օրենքի չափանիշներով։ Հիմա, եթե պարոն Միքայելյանը գտել է, որ իր անձնական ստորագրահավաք չէ, անձնական երաշխավորության մասին է խոսքը գնում, ստորագրահավաքի առումով էլ էլի մի քիչ ճշգրիտ լինենք, եթե ինքը գտել է, որ անգամ քրեական հեղինակություն լինող անձի ազատազրկման հիմքեր չկան և քննության ուրեմն նպատակներից չի բխում, որ կոնկրետ անձը պետք է գտնվի ազատության մեջ և երաշխավորագիրը ներկայացեք, ճիշտ ավելի լավ կլինի դուք պարոն Միքայելյանին հասցնեք այն երևույթների հետ կապված, որը ինքն է ձեռնարկել, ոչ թե որովհետև ես պատասխանատու չեմ, այլ որովհետև ինքը ավելի լավ է տիրապետում, բայց սա պետք չի երբեք դիտարկել, որ ինքը ուրեմն խրախուսում այն երևույթը, վաղը կարող է որովհետև անձը մեղադրվի խարդախության մեջ, օրինակ ես շատ վստահ լինեմ, որ այդ անձը չի թաքնվի քննությունից, ներկայացնեմ անձնական երաշխավորություն, դուք դրանից չեք կարող բխեցնել, որ ես կողմեմ խարդախություններին կամ առհասարակ արդարացնում եմ այդ երևույթը, պետք չի սահմանները ջնջել և բան անել, թացը չորից պետք է մենք տարբերենք, երևույթը, երբ որ անձը ներկայացնում է երաշխավորություն, չի նշանակում, որ ինքը կողմա կամ արդարացնում է այն առարկները, որոնք մեղսագրվում են կոնկրետ անձին, որի վերաբերյալ ինքը ներկայացնում է երաշխավորություն։